Լոռումարզի Թումանյան քաղաքը գործազրկության պատճառով գնալով դատարկվում է եկամտի միակ աղբյուր թումանյանցիներից շատերի համար բանջարաբոստանային կուլտուրաների մշակությունն է, անասնապահությունն ու մեղվապահությունը։ Քաղաքում ավելի շատ տարեցներն են ապրում։ Մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի անունը կրող համայնքում խորհրդային տարիներին երկու խոշոր արտադրական ձեռնարկություն էր աշխատում՝ հրակայուն նախյուսի գործարանն ու կարի ֆաբրիկան։ Այն ժամանակ Թումանյանն ավան էր, մարդիկ բարձր աշխատավարձ էին ստանում ու հիանալի ապրում, վերհիշում են թումանյանցիները։ Հիմա երկու ձեռնարկություններն էլ չեն աշխատում, իսկ թումանյանցիները գոյատևելու համար հեռանում են հայրենի քաղաքից։ Քաղաքապետ Լևոն Զավարյանը համայնքի գերակախանդիր աշխատատեղերի ստեղծումն է համարում, մնացածներն ըստ նրա լուծված կարելի է համարել։ Խմելու ջուրն այստեղ մշտական է, լուսավորություն կա, հիմնական փողոցներն ասֆալտապատ են, թեև որոշակի նորոգման կարիք ունեն։ Բարձրահարկ շենքերի գրեթե բոլոր տանիքները ևս վերանորոգված են, արվեստի դպրոցը, մշակույթի տունն ու մանկապարտեզը ևս։ Քաղաքը գեղեցիկ է, մարդիկ բարի, եթե աշխատատեղը լինի, հիանալի կլինի, ասում է նա։ Քաղաքապետանում քաղաքացիների ընդունելության սենյակասարքվում, որ խոշորացումից հետո բնակիչները անմիջապես կան ինտերնետի միջոցով կապ պաշտպանեն։ Հիմնանորոգման կարիք ունի միայն միջնակարգ դպրոցը։ Տնօրեն Անահիտ Ռամազյանի խոսքով վերջին անգամ այստեղ մասնակի վերանորոգում իրականացվել է 90-ականների կեսերին։ Վերջին մի քանի տարում միայն դպրոցին ուրաշակերտում են 116 երեխաներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձևավորված հայրենիք միությունը հատկացրել է բառարաններ, նիստերի դահլիճի համարաթորներ, դպրոցական պայուսակներ, գրենական պիտույքներ և հագուստ։ Այս տարի էլ գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանի միջնորդությամբ նախաձեռնել և հովանավորել է դպրոցի եռահարկ շենքի սանհանգույցների, գոյուղիների, ջրամատակարարման և սալիկապատման աշխատանքները։ Իրականացրել է Միության Հայաստանյան ներկայացուցիչ Սերգեյ Թադևոսյանը։ Երեխաների հոգեբանության վրա էլ կարող են ազդել այդ խաթարված սանհանգույցները, այդ քանդված վիճակը։ Ես ևս միջնորդեցի, որ հայրենիք միությունը առաջնահերթ համարի իր ծրագրերում Թումանյան քաղաքի դպրոցի սանհանգույցների վերականգնման հարցը։ Եփար տիրոջը նրանք իմ խոսքն էլ ընդունելով իրենց համար որպես առաջնորդող ուղեցույց, նախաձեռնեցին և իրականացրեցին այդ ամենը, որի համար ևս իմ շնորհակալությունն եմ հայտնում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։